Սանհինգանունդուր, Սանինը հազար, 33 հազար, 43 հազար դրամով մինչև օգոստոսի 25-ը։ Այսօր խոշոր ու ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Շիրակի մարզում։ Կես գիշերն անց 30 րոպեի սահմաններում Երևան-Գյումրի ավտոճանապարհին Լանջիկի վարչական տարածքում բախվել են Volkswagen միկրոավտոբուսն ու Զիլ Մագնիշի բեռնատարը։ Վթարի հետևանքով նախնական տեղեկությունների կա 11 զոհ և 6 վիրավոր։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քնչական կոմիտեի փոխանցման Volkswagen-ը գտնվել է իր երթևեկելի ուղեմասում, իսկ Զիլը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի ուղեմաս։ Բժշկական կենտրոնից ստացված տեղեկանքի համաձայն Զիլ Մագնիշի ավտոմեքենայի վարորդի վիճակը գնահատվում է ծանր և վերջինիս ցուցմունք տալը հնարավոր չէ։ Սևանալճում 3 լողալիս ջրասույզ է եղել Հայաստանում Ուկրաինայի գործերի հավատարմատար Ալեքսեյ Սենչենկոն։ Ժամը 20:30-ին հաղորդում է ստացվել, որ Սևանալճի հանրային լողափում ջրահեղձ մարդ կա։ Նշված հասց է օպերատիվ խումբ է մեկնել։ Սենչենկոն Սևանալճի հանրային լողափում ապից մոտ 30 մետր հեռավորության վրա լողալիս ջրահեղձ է եղել։ Փրկարարները լճից դուրս են բերել նրա դիակը։ Բանկերից մեկի պլաստիկ քարտերով գործառույթների վարչության տեխնիկական սպասարկման բաժնի մասնագետն ու ինկասացիոն ծառայության աշխատակիցը բանկոմատների լիցքավորման եւ ապա լիցքավորման ընթացքում 160 դեպքերով հափշտակել են առանձնապես խոշոր չափերի ընդհանուր 1 միլիարդ 608 միլիոն դրամ։ Բանկի աշխատակիցը գործում ներգրավել է նաեւ հարազատ եղբորն ու նրա ընկերոջը։ Նախաքննությունն ավարտվել է եւ վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։ Երևանի մայթերին տեղադրված տերմինալները տարիներ շարունակ գործել են առանց որևէ հիմքի, ինչի հետևանքով Երևան համայնքը զրկվել է շուրջ 926 միլիոն դրամ ստանալու հնարավորությունից։ Գլխավոր դատախազությունը, որն ուսումնասիրություններ է կատարել հետքի հոդվածի հիման վրա ու պարզել, որ համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերի վրա առանց որևէ հիմքի գործում է 1296 տերմինալ, թեև 2014 թվականի պայմանագրում նշված է եղել 300 տերմինալի մասին։ Գլխավոր դատախազությունը հաղորդում է ներկայացրել քնչական կոմիտե։ Ապարան համայնքի ղեկավար Կարեն Եղիազարյանը, նրա կինը եւ դուստրը ծանուցումներ են ստացել դատախազության ապօրինի ծակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունից եւ պետք է հիշալ վարչություն ներկայանան օգոստոսի 18-ին։ Հիշեցնենք, որ Եղիազարյանն ամբաստանյալի կարգավիճակ ունի։ Նրան մեղադրանքի առաջադրվել պաշտոն զբաղեցնելով ապօրինի ձեռնարկատիրական գործունեության մասնակցելու, պաշտոնական լիազորությունները չարաշահելու, իրեն վստահված զգալի չափերով ուրիշի գույքի հափշտակության պաշտոնական կեղծիքներ կատարելու մեջ։ Գործը 2020 թվականից դատարանում է, վերջին դատական նիստը հունիսին էր, որը չի կայացել ամբաստանյալի չներկայանալու պատճառով։ 3 ժամը 13:40-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Տաշիր բժշկական կենտրոնը տեղափոխվել երեխայի դի։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ Լոռու մարզի գյուղերից մեկի 11-ամյա բնակչուհին 14-ամյա քրոջը հայտնաբերել է տանկից շինության պատին ամրացված խողովակից կախված վիճակում։ Օգոստոսի 12-ին ժամը 21:25-ին հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի ձախ կեսիչ թափանցող կտրած ծակած վերքով բուժօգնությանը դիմել 45-ամյա տղամարդ։ Ոստիկանները պարզել են, որ ժամը 20-ի սահմաններում 45-ամյա տղամարդը 34-ամյա ընկերուհու հետ եղել է Ջանֆիդա գյուղի վարչական տարածքի լճերի մոտ, որտեղ կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ 34-ամյա կինը դանակով հարվածներ է հասցրել 45-ամյա տղամարդուն։ Օգոստոսի 13-ի առավոտյան 34-ամյա կինը Արմավիր քաղաքի Շահումյան փողոցի սրճարանի մոտ հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է Արմավիրի բաժին, որտեղ խոստովանել է արարքը։ Սևան քրեակատարողական հիմնարկի անվտանգության ապահովման և օպերատիվ բաժինների ծառայողները, իրացնելով նախապես ստացված օպերատիվ տեղեկությունները, զննության են ենթարկել քաղաքացու կողմից դատապարտյալի անվան բերված սառնարանը։ Զննությամբ սառնարանի միջնահարթակից հայտնաբերվել են թափանցիկ, կպչուն ժապավենով և շինարարական փրփուրով քողարկված մոտ 2 տասնյակ կարգելված իրեր, մասնավորապես 14 հատ բջջային հեռախոս, 4 USB լար և բաժանորդային քարտ։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է վարչական վարույթ։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Մղչան գյուղի բնակիչ մի տղամարդ բակում և ջերմատանը աճեցնում է կանեփ, պատրաստում թմրանյութ և իրացնում։ 64-ամյա տղամարդը մեր օպերատիվ տեսադաշտում հայտնվել էր դեռևս ամիսներ առաջ։ Ստացված տեղեկությունները ստուգելու նպատակով ձեռնարկեցինք օպերատիվ հետախուզական մի շարք միջոցառումներ, որի արդյունքում հաստատվեցին ստացված տվյալները։
Տեղեկությունը ստուգելու նպատակով օգոստոսի 8-ին ոստիկաններն այցելեցին 64-ամյա տղամարդուն։ Տանտերը նրանց հրավիրեց ներս, որտեղ կային կանեփի մշակված բույսեր։ Տանտերը նաև հայտնեց, որ տանն ունի կանեփից պատրաստած զանգված և պատրաստ է ներկայացնել իրավապահներին։ Կազմված փաստաթղթերն ուղարկվեցին Արարատի մարզային քննչական վարչություն, նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարվեց զննություն։ Տղամարդու տան բակում և ԱՊԿ ջերմատանը հայտնաբերվեցին կանեփի մշակված 480 բույսեր և 4 պարկ լցված կանեփի չորացված զանգվածով, ընդհանուր մոտ 28 կիլոգրամ քաշով։ Տղամարդը ներկայացրել է ZIP փականով պոլիեթիլինային 27 պատետ ընդհանուր 750 գրամ չորացված զանգվածներով, եւս 13 պատետ չորացված մանրացված զանգվածներով ավելի քան 700 գրամ, ծխախոտի գլանակներ եւ թղթե պատետ 7 գրամից ավելի կանեփանման զանգվածով, նաեւ 4.82 գրամ սև կոշտ զանգված եւ 38 պատետ լցված դեղնականաչավուն զանգվածներով։ Նշանակվել են փորձաքննություններ, 64-ամյա տղամարդը ձերբակալվել եւ տեղափոխվել է նախաքննական մարմին։ Օգոստոսի 10-ին դատարանի որոշմամբ նա կալանավորվել ու տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, հանգամանքները պարզվում են։ Ազգային անվտանգության ծառայությունում ստացված տեղեկություններն իրացնելիս օգոստոսի 10-ին քրեական ոստիկանության գլխավոր վարչության և ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ Եղվարդի խճուղում հայտնաբերվել և ոստիկանությունը տեղափոխվել քրեական օրենսգրքի 319-րդ, 393-րդ և 369-րդ հոդվածների մեղադրանքով հետախուզվող Արմավիրի մարզի Հացիկ գյուղի 56-ամյա մի բնակիչ։ 2020 թվականի հունիսի 4-ին ժամը 19-ի սահմաններում 56-ամյա տղամարդը Արմավիր քաղաքում մեկ այլ անձից ձեռք է բերել խոշոր չափերով ընդհանուր շուրջ 17.95 գրամ հերոին, ինչպես նաև դեռևս չպարզված հանգամանքներում ձեռք է բերել և ապօրինի պահել խոշոր չափերի շուրջ 13.82 գրամ քաշով մարիխուանա։ Բացի այդ, 56-ամյա տղամարդը խախտելով թմրամիջոցների և հոգեմետ նյութերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և Հայաստանի Հանրապետության կառավարության թմրամիջոցների և հոգեմետ նյութերի և դրանց պրեկուրսորների շրջանառության կանոնները սահմանելու մասին որոշման պահանջները, մասնակցել է տևական ժամանակ առանձնապես ծանր և ծանր հանցանքներ կատարելու, այն է առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցներ ապօրինի իրացնելու դիտավորությամբ, թմրամիջոցների վաճառքով զբաղվելու նպատակով 2020 թվականին մի շարք անձանց կողմից ստեղծված կազմակերպված խմբի հանցավոր գործունեությանը։ Նրանից բացի խմբում ընդգրկված են եղել նաև այլ անձինք, որոնց միջև կատարվել են դերաբաշխումներ, տրվել են հանձնարարություններ։ Համաձայն ստացված հրահանգների, հանցավոր կազմակերպության մասնակիցները ստանձնել են կազմակերպության ղեկավարների տված հրահանգներն ու ցուցումները իրականացնելու պարտավորություն։ Դրանց շրջանակներում ստացել են հիմնականում Հարևան Հանրապետությունից ուղարկված, իրացման համար նախատեսված առանձնապես խոշոր չափերի տարատեսակ թմրամիջոցներ։ Թմրամիջոցների մի մասը Հայաստանի Հանրապետության տարածքով տարածիկ տեղափոխել են արտերկիր, իսկ Հայաստանի Հանրապետությունում առանձնապես խոշոր չափերով տարատեսակ թմրամիջոցներն իրացրել են ինչպես արձերն, այնպես էլ համացանցի միջոցով, որոնք իրացնելու նպատակով հանցավոր խմբի անդամները թմրամիջոցները բաժանել են տարբեր քաշերի, տեղադրել թաքստոցներում և թմրամիջոցների համար վճարային գործարքների միջոցով գումարներ ստանալուց հետո դրանց գտնվելու վայդի կոորդինատները փոխանցել են գնորդներին։ Հուլիսի 19-ին քրեական օրենսգրքի մի շարք հոդվածների հատկանիշներով 56-ամյա տղամարդու նկատմամբ հարուցվել էր հանրային քրեական հետապնդում, իսկ օգոստոսի 2-ին նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ 56-ամյա տղամարդը կալանավորված է, նախաքննությունը շարունակվում է։ Օգոստոսի 10-ին ժամը 23:28-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել է, որ Մերգելյանի պուրակից վիճաբանության ձայներ են լսվել, այնուհետև ինչ-որ մեքենա է մուտք գործել պուրակ և տղամարդու են տեղափոխել մեքենան։ Ըստ քաղաքացու տղամարդը վիրավոր է կամ մահացած։ Ժամեր անց Արմենիա բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի կտրած ծակած վերկախտորոշման բուժօգնությանը տեղափոխվել 37-ամյա Արմեն Հակոբյանը, որը հիվանդանոցում մահացել է։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ օգոստոսի 10-ի ժամը 23:10-ի սահմաններում Կոմիտասի պողոտայի Մերգելյանի պուրակում անձնական հարցերի շուրջ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 25-ամյա երիտասարդը դանակով խփել է Արմեն Հակոբյանի կրծքավանդակին։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզներն ու Պարեկային ծառայության Երևանի գնդի առաջին գումարտակի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում 25-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է հանցագործության գործիք դանակը։ 25-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիրի քննչական բաժին։
Օգոստոսի 9-ին ոստիկանության Ջերմուկի բաժնի ծառայողներն Ապորինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացրին։ Ըստ էությունների Ջերմուկ քաղաքում բնակվող մի տղամարդ հողամասում կանեփ էր աճեցնում։ Ձեռնարկված միջոցառումներով տվյալները ստուգվեցին ու հաստատվեցին, իրավապահները հայտնաբերեցին, ձերբակալեցին և բաժին տեղափոխեցին 61-ամյա մի տղամարդու։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել են շուրջ 10 գրամ մարիխուանա և ծալովի դանակ։ Հողամասում հայտնաբերվեցին 30-ից ավելի կանեփի բույսեր, իսկ բնակարանում մարիխուանայի զանգված։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Օգոստոսի 10-ին Գեղարքունիքի պարեկները Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Opel Magnish-ի մի մեքենա, որը վարում էր Վանաձորի բնակիչ 31-ամյա մի տղամարդ։ Ուղևորներից մեկը, ով Լոռու մարզի Գեղամասար գյուղից է, կասկածելի վարք է դրսևորել։ Պարեկները տղամարդուն առաջարկել են բացել մոտի ծխախոտի տուփը, սակայն տղամարդը շրջել է տուփը մեքենայի հետնամաս գցելով կաթուցիչ։ Թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով վարորդը և մեքենայի 3 ուղևորները ձերբակալվել ու տեղափոխվել են Կանության Սևանի բաժին։ Գեղամասարի բնակչի մոտ հայտնաբերվել է 20 սանտիմետր երկարությամբ գաղտնի փականով դանակ, իսկ նետած կաթուցիչի մեջ ըստ նրա եղել է դարչնագույն զանգված։ Ձերբակալվածները և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Սևանի քնչական բաժին, երիտասարդները տեղափոխվել են ձերբակալվածների պահման վայր, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Օգոստոսի 7-ից 14-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4448 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 131 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 171, առանց վարորդական իրավունքի վկայականի 224 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 35, չամրակապված վարելու 142, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 249, հետիոտնի որս համանված վայրով անցնելու 272 իրավախախտումներ, 162 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 201-ը տեխնիկական զննություն չանցած, 446-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 117 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8380 խախտում, պահպանվող հատուկ տարածք ներտեղափոխելով 187 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 138, առանց վարորդական իրավունքի վկայականի 426 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 53, չամրակապված վարելու 1076, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 134 իրավախախտումներ, 359 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1326-ը տեխնիկական զննություն չանցած, 455-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 37 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները օգոստոսի 7-ից 14-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 412 խախտում, պահպանվող հատուկ տարածք ներտեղափոխելով 4 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ 4 վարորդ, 7 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 59-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 10 ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 183 դեպք։ Անցած 3 օրում արձանագրվել է 55 պատահար, 19 մարդ զոհվել է, 73-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։